դեռևս մեղադրյալներ պետք է լսենք։ Շատ լավ։ Շնորհակալություն, պատվարժան դատարան, դատավարության հարգարժան մասնակիցներ։ Մկրտիչ Սրբազան, Արշակ Սրբազան, Բագրատ Սրբազան։ Երեք սրբազաններ, պատվարժան դատարան, որոնց կալանքի որոշումները դուք եք կայացրել։ Երեք սրբազանների։ Այլ դատավորներ եւս կայացրել են։ Բայց դուք այդ որոշումները կայացրել եք, բայց մեկ այլ որոշում չեք կայացրել։ Դուք սրբազանների կալանքը վերացնելու որոշում չեք կայացրել։ Ես, ի դեպ, վստահ եմ, որ դուք, պատվարժան դատարան, հայ առաքելական Սուրբ Եկեղեցու հետևորդ եք։ Ես այդ հարցը ձեզ չեմ տվել, բայց ես դրա համոզմունքը ունեմ։ Ես ունեմ համոզմունք, որ դուք ունեք ներքին տառապանք։ Ես ունեմ համոզմունք, որ դատախազները եւս ունեն ներքին տառապանք։ Ես դրան եթե չհավատամ, ես ինքս իմ արժեհամակարգի, իմ հասարակության նկատմամբ պատկերացումների հետ հակասության մեջ կմտնեմ։ Տառապանքը մարդու համար է, այո։ Ի դեպ, տառապանքի մեջ գտնվող մարդիկ ունենում են ցանկություն հանդիպելու սրբազանի եւ դիմելու սրբազանին Աստված օգնական։ Ի դեպ, այդ բառերը ասելով մարդիկ որոշակի հոգեվոր սնունդ են ստանում։ Գիտեմ, բոլորիս հետ եղել է, այստեղ ներկաները բոլորն էլ հայ առաքելական Սուրբ Եկեղեցու հետևորդներ են։ Եվ երբ տեսնում են սրբազանի եւ դիմում են Աստված օգնական, դրանով տառապանքից փորձ են անում ազատվելու, մեղմացնելու։ Պատվարժան դատարան, վստահ եմ, երբ դուք ժամանակին որոշում էիք կայացրել դառնալու դատավոր, չեմ կարծում, որ երբևէ ձեր մեջ անցկացրել էիք այդ հնարավոր իրավիճակը, որ դուք հենց լինելու եք թվով 3 սրբազանների, ում տեսնելիս դիմելու էիք Աստված օգնական, իրենց ազատությունից զրկողի դերում էիք հանդես գալու։ Վստահ եմ, դուք այդպես չեք պատկերացրել։ Ես գիտեմ, պատվարժան դատարան, որ հիմա դիրքորոշումը ներկայացնելով մենք անհավասար պայմաններում ենք, որովհետև ես ունեմ դիրքորոշում ներկայացնելու ազատություն, դուք ոչ։ Բայց ի տարբերություն ինձ եւ իմ գործընկերների, դուք ունեք բացառիկ լիազորություն։ Լիազորություն արդարադատություն իրականացնելու։ Լիազորություն տառապանքը դադարեցնելու։ Գործընկերս ճիշտ բան ասաց։ Այդ տառապանքը միայն ձերը ու դատախազներինը չէ։ Դա իսկապես բոլորիս տառապանքն է։ Որովհետև եթե որպես իրավաբան սթափ հարց հնչեր, օրինակ, Սրբազանից, ի դեպ, կարելի ասել ինչ որ իմաստով Բագրատ Սրբազանը երևի թե մեզ համար է նաև, եւ ոչ միայն, իր դիրքորոշումը ձևակերպել այնպես, որ ինչ որ տեղ երևի թե դատախազներին եւ դատարանին հեշտ լինի որոշում կայացնել։ Որովհետեւ եթե սթափ տիրույթում փորձում ենք դիտարկել, ոնց կարող է այս գործով կալանքը լինել որպես խափանման միջոց, չենք կարող պատասխան գտնել։ Այդ ժամանակ ստիպված պետք է կասկածի տակ դնենք իրավունքն ու օրենքը։ Իսկ դրա հետևանքները, կարծում եմ, որևէ մեկի կողմից ընդունելի չեն լինի։ Պատվարժան դատարան, հարգարժան հանրային մեղադրողներ, այն, որ իսկապես մենք սլանում ենք դեպի իրավական ժխտողականություն, դա, կարծում եմ, փաստ է, որովհետև մենք հիմա դիրքորոշում ենք ներկայացնում, երևի 2 տարի առաջ, որ օրինակ մեկին մեր հայրենակիցներից պայմանական, կամայականորեն որևէ մեկին պատմեինք, ասենք, ուրեմն 2026 թվականի փետրվարի 19-ին լինելու ենք դատարանում Ֆարխոյանի նախագահությամբ, խոսելու ենք նրա մասին, որ Բագրատ Սրբազանի կալանքը վերացվի, ու այդ ընթացքում էլ հայ առաքելական Սուրբ Եկեղեցու առաջնորդի վեհափառ հայրապետի նկատմամբ է կա հարուցված քրեական հետապնդում կարգալույծ անելու թեմայով։ Էս գիտեք, ուրեմն ում պատմեն, երևի կասեին Ավանի հոգեբուժարան ա պետք գնալ եւ այլն եւ այլն։ Բայց հիմա սա այն իրականությունն է, որում գտնվում ենք։ Արդյոք Բագրատ Սրբազանի խափանման միջոցը փոխելով այս ապօրինությունների շղթան, քաղաքական հետապնդումների շղթան կդադարեցնի։ Ոչ, պատվարժան դատարան չի դադարեցի, որովհետև սա է մեր առօրյա իրականությունը։ Բայց դուք պարտավոր եք այս կալանքը վերացնել։ Դուք պարտավոր եք ուղղակի։ Ի դեպ, անկախ նրանից ինչ կարծի Բագրատ Սրբազանը խորին հարգանքով սրբազան։ Այդ պարտականությունը դուք ունեք, դուք եք վարույթ իրականացնողը, դուք եք պարտավոր նվազագույնի սկզբունքով առաջնորդվել։ Իհարկե, այս դեպքում ճիշտ են ասում գործընկերները, այստեղ նվազագույնի սկզբունքի անհրաժեշտություն էլ որպես այդպիսին չկա, որտեղ հիմնավոր կասկած չկա, պայման չկա, գործ չկա, այդ բոլորս գիտենք, բայց դուք այսպես թե այնպես ունեք պարտականություն կալանքը վերացնել։ Որոշակի իմաստով մեր հանրության համար էլ որ պարզ լինի, քանի որ դատախազը շատ կարճ անդրադարձ կատարեց, վերաքննիչ քրեական դատարանը, ավելի մարդկային լեզվով ասած, այս 6 ամսվա ընթացքում մի քանի դատական ակտերով, առանձնացնեմ դատավոր Պապոյանի եւ Ռշտունու որոշումները, ձեզ են դիմում պատվարժան դատարան, մեզ չեն դիմում, ոչ էլ դատախազներին։ Պապոյանի կողմից երկու ռիսկերից մեկի մասով խոչընդոտելու ռիսկի ընդգծվեց, որ քանի որ դրանք գաղտնալսումներ են առավելապես եւ այլն, դրանց միջամտելու հնարավորություն չկա, բայց կա դեռևս նոր հանցանք կատարելու ռիսկի հետ կապված որոշակի մտահոգություն։ Հիմա Ռշտունին էլ ասեց, նոր հանցանք կատարելու մտահոգությունը այն աստիճան ցածր է, որ փաստացի գոյություն չունի։ Դրան ի՞նչ է հաջորդում։ Առաջին ատյանի դատարանի կողմից խափանման միջոցի վերանայում։ Այսինքն ինչ որ իմաստով երևի թե վերաքննիչ դատարանը ցանկացել է, որ Բագրատ Սրբազանի խափանման միջոցը վերացվի հենց դատավոր Պարխոյանի կողմից։ Միգուցե նաև հենց նրա համար, որ դատավոր Պարխոյանը բացառապես կալանավորել է սրբազանների, բայց որևէ սրբազանի կալանք չի վերացրել։ Միգուցե հենց սա է ճակատագրի, տրամաբանության, ողջամտության հուշումը։ Հուշումը։ Այս գործով իհարկե աստղերի մասին խոսում են այլ իմաստով, բայց միգուցե իսկապես պատվարժան դատարան։ Սա ուրիշ աստղերի դասավորումն է։ Նենց է դասավորվել այդ ամենը, որ դուք պետք է վերացնեք։ Ես օրինակ այդպես եմ այս ամենը տեսնում։ Ի դեպ, վստահ եմ, դուք իմ հետ համակարգ եք։ Դա կարծեք, թե ոչ։ Այսինքն 6 ամսվա ընթացքում գտնվում ենք նախնական դատալսումների փուլում, դատախազները դա վկայակոչեն խափանման միջոցի համար, ձեզ պետք է բացարկ հայտնեն։ Սահմանադրական դատարանի որոշումը դրա մասին չէր, որ դատարանը ինքը գտնվելով դատաքննության փուլում պետք է ջանասիրություն հենց ինքը իր կողմից գնահատի։ Բայց եթե դուք դա եք վկայակոչում որպես կալանքի չփոփոխելու հիմք, բացարկ հայտնեք դատավորին։ Կամ պատվարժան դատարան դուք ինքներդ սեփական նախաձեռնությամբ կարող եք բացարկ հայտնել, ասել ես կալանքը չեմ փոխում, բայց որովհետև ես ստացվում է նախնական դատալսումների փուլում եմ դեռ 6 ամսվա ընթացքում։ Եթե դա է պատճառը, բացարկ հայտնեք։ Աստված օգնական սրբազան։ Ես ի դեպ դատարանի վարույթի հետ կապված եմ ասում։ Բոլոր դեպքերում պատվարժան դատարան պատասխանատվությունը իհարկե ձեր տիրույթում է։ Այս մթնոլորտի ամենադժվար հատվածը վերաբերելի է դատարաններին։ Թիրախում գտնվում են դատավորները։ Բայց որևէ մեկը երբեք չի ասել, որ դատավորի աշխատանքը դա պարզապես հանրային ծառայության տեսակ է։ Դատավորի պաշտոնը, կարգավիճակը դա առաքելություն է։ Դուք կամ կարող եք այդ առաքելությունը կատարել, կամ ոչ։ Այս գործը դասական իմաստով ապացուցել է, որ այստեղ կալանքը աբսուրդ է։ Համաչափությանը չի համապատասխանում, անհրաժեշտությանը չի համապատասխանում, որովհետև ես շատ լավ հիշում եմ 25 թվականի օգոստոս ամիսը։ Դատախազները բոլորի վերաբերյալ պնդում էին, որ պետք է լինի կալանքը որպես խափանման միջոց։ Դուք էլ բացառությամբ մեկ անձի բոլորի նկատմամբ ընտրում էիք կալանքը որպես խափանման միջոց։ Դուք ձեր որոշման մասին եք խոսում։ Բայց կյանքը ցույց տվեց, որ դուք սխալվել էիք։ Դատախազներն էլ էին սխալվել։ Հիմա տենց ոնց է ստացվում, այսինքն բոլորը կարող են պատշաճ վարքագիծ դրսևորել, բոլորը, բայց սրբազանը չի կարող։ Ախր անկեղծ, մենք իրավական ողջամտություն պետք է ունենանք։ Խորին հարգանքով իմ ընկերոջ նկատմամբ, Արթուր Սարգսյանի։ Արթուր Սարգսյանը կարող է պատշաճ վարքագիծ դրսևորել ոչ կալանքի պայմաններում, որը կյանքը ցույց տվեց, բայց սրբազանը չէ։ Այստեղ ռիսկերը շատ բարձր են, որովհետև անձը բնութագրող տվյալները սրբազանը է։ Դա մենք ողջամտության տիրույթում լինենք։ Միանում եմ գործընկերներիս դիրքորոշմանը, բայց միաժամանակ արձանագրում եմ պատվարժան դատարան։ Ինչ դիրքորոշում էլ ներկայացնեն գործընկերները, այդ թվում Բագրատ Սրբազանը, դուք ունեք պարտականություն նվազագույնի սկզբունքով առաջնորդվելու խափանման միջոցի հարցը լուծելու շրջանակներում։ Դա ձեր պարտականությունն է, ոչ թե մեր ցանկությունն է կամ մեր միջնորդության հարցն է, այլ ձեր պարտականությունն է։ Շնորհակալ եմ։